Հայը, Մուշեղ Իշխան, ծննդավայրը Սիվրի Հիսար, կոչումը գրող մանկավար, պատգամը Խոսե, տղաս Խոսե անվերջ մեր լեզուն, այնպես հպարտ և երկյուղով սրբազան, եթե հանկարծ զիրճ չգտնես օր մտուն, և մինչև իսկ շուրջդ ոչ ոք խոսի ձայն. Մուշեղ Իշխանը, Մուշեղ Ճանտերեջյանը, ծնվել է Թուրքիայի Անկարայի նահանգի Սիվրի Հիսար գյուղաքաղաքում։ Տարիներ շարունակ նրա ծննդյան թվականը նշվել է 1913-ը։ Սակայն հեղինակը հետագայում ճշտել է այն, երբ 37 տարիների բաժանումից հետո հանդիպել է հարազատ մորը։ Երբ Հայաստան այցելեցի 1962-ին և 37 տարիներու բաժանում եմ ետք բախտ ունեցա վերստին տեսնելու հարազատ մայրս, այն ճշտեց, թե ծնած եմ 1914-ին։ Ամիսը և օրը դարձյալ անորոշ մնացին, թե ոչ մեկ նշանակություն ունի այս ամենը պատմության համար, սակայն սովորություն է կենսագրական մսկսել ճշգրիտ թվականներով։ Այսօր կզղճամ ծնած օրս ալ ճշտած չլալուս համար, ափսոս, ուշ է արդեն, մայրս չի կրնար պատասխանել անդիի աշխարհին։ Մուշեղ Իշխանը ժամանակի առաջին շրջանավարտներն է, ուրեմն առաջին աշակերտներն եղած է, ժամանակը ուրեմն փածված ժամանակ 1929 թվականին ուրեմն առաջին արձանագրված աշակերտներն մեկն է և նաև առաջին շրջանավարտներու սերունդին մաս կգազմ է։ Թբրոցը ավարտելն անմիջապես վերջալ ժամանակի մեջ ուսուցիչ դարձած է, հետո գարջադեմ պատերազմի սկսնական ուրեմն դարիներուն Բելգիկայի մեջ համալսանական ուրեմն Ոսման ուրեմն հետևել է իդ վերադարձած է գրգին ժամանան եւ բան մեջ իր ամբողջ ցանկը անցուցած է ժամանանի մեջ մինչեւ իր մահը։ Մուշեղ Իշխանի մանկությունը անցել է Սիրիայի Դամասկոս քաղաքում, ուր հաջորդաբար հաճախել է կաթողիկե, ավետարանական եւ առաքելական վարժարաններ։ Գաղթի ճամփեքով անցած մանուկ Մուշեղը հետագայում իր ցավն ու տարապանքը պետք է արտահայտեր բանաստեղծությունների միջոցով, որոնք ավելի ուշ դարձան յուրաքանչյուր սփյուռքահայի սրտից բխող խոսքեր։ Մանկությանս առաջին 4-5 տարիները անցած են Աքսորի սարսափներուն մեջ, առաջին մեծ պատերազմի ընթացքին, նոր աչք բացող երեխայի անգիտակցությամբ։ Իսկ երբ գիտակից մանկության սեմը ոտք դրի, դարձյալ Աքսոր վախ ու փախուստ տեսա այս անգամ քեմալական շարժումին հետևանքով։ Արհես սովորելու ձախորդ փորձերը ետ հաջողեցա ինքզինքս նետել Կիպրոսի Մելքոնյան վարժարանը, ուր մնացի դպրոցական 2 տարի շրջան աշակերտելով Հակոբ Հոշականին։ Ուսուցիչներես միայն իր անունը կհիշատակեմ, որովհետև իր անունին հմայքն էր Զիսհոն Քաշովը, և իր գրական ըմբռնումներն ալ հետագային խոր ազդեցություն ունեցան իմ կազմավորմանս մեջ։ Վերածնունդի ժամանակ ապրած եթե ելար, պիտեսեինք, որ մեծ հումանիստ է, այդպիսիների, և իր քրականության մեջ ալ այդ գարդացոլա Մուշեղ Իշխանը շատ դժվար մանկություն, բադանեկություն է անցուցած, գիտեք, 13 թվականի, որ կնգիշեմ, 13 թվականի ծնունդ է, դարակրված, ընտանիքեն բաժնված, շատեր չէին գիտեր, այստեղ Բեյրութի մեջ շաբաթը մեկ օր մայրիկին գերտամ գսեր, գերտար ուրեմն այցելության, մայրիկը չէր իրականի մեջ, իր մորաքույրն էր, բայց որովհետև իր գանու խասակեն արդեն խնամած էր, զինք այդպես էր, այլապես ինք իր ընտանիքեն բաժնված էր, իր մայրը, եղբայր, քույր, ասոնք մնացած էին Հունաստան, ինքին գած էր Դամասկոս, անոնք վերջը Հայաստան ներկախտեցին, ինք մնաց այստեղ, 39 տարի իր մայրը չէր տեսած, 62 թվականին, երբ որ քնած Հայաստան, նրավիրված էր ինքալի պրև ուսուցիչ, Հայաստան քնած, այն ադեն իր մայրը տեսավ, և լավ որ տեսավ, որ դեպ հաջորդ տարին մայրը մահացավ։
1930 թվականին պատանի մուշեղը գալիս է Բեյրութ, ուր հնարավորություն է ունենում Շանթի և Աղբալյանի նորաբաց ճեմարանի աշակերտը դառնալու։ 5 տարի ուսանելուց հետո Մուշեղ Իշխանը այդ նույն կրթական հաստատությունում աշխատանքի է անցնում։ Հետագայում նա անսահման սիրով ու երախտագիտությամբ պետք է խոսեր իր ուսուցիչների՝ Շանթի, Աղբալյանի, Օշականի և մյուսների մասին։ Նրանք ներշնչեցին Մուշեղ Իշխանին նվիրվելու գրականությանն ու մանկավարժությանը։ Նրանք էին, որ ճանապարհ հարթեցին երիտասարդ գրողի համար։ Մասնավորապես Շանթի մասին Մուշեղ Իշխանը գրել է. «Դասարանին ազատ մնացած մասը իր բեմն էր, լայնքին ու երկայնքին, ուր Շանթ դաս կբեմադրեր. Պիտի սեի կխաղար, վարպետ ու հզոր դերասանի մը տիրական արվեստով»։ Հոգիները անպայման իր տիրապետության տակ կինային, և ին գիտեր անոնցում է յուրաքանչյուրին նոր իմացում մը փոխանցել։ Զանգը կհնչեր, արդեն, որքան շուտ կթրեր դասապահը, զուրճիկ պիտի լար հոգնության նշաններ փնտրեր ուսուցչի և աշակերտներու դեմքին վրա։ Ինչպես որ մուտք գործած էր, նույն ձևով այլ Շանթ կմեկներ, մինչև մեջքը խոնարհել է ետք դասարանին առջև, ինք կերթար, բայց տղակը լուր կմնային տակավին իրենց տեղը, հազվագյուտ երևույթ։ Շանթի արձարծած խնդիրներուն արձագանքը կշարունակեր թրթրալ բոլորի հոգիներեն ներս, այս չէ միթե մանկավարժության մեծագույն հաղթանակը, եզրափակում է իր խոսքը Մուշեղ Իշխանը։ Հիտլերի բռնկեցուցած կրակներուն մեջ են փախուստ 1945, կրկին Բեյրութ և կրկին ուսուցիչ իմ հարազատ օջախիս ճեմարանի մեջ, ուր կշարունակեմ ավանդել հայ լեզու և գրականություն, մանկավարժություն և հոգեբանություն։ Իմ աշխարհս եղած է միշտ դպրոց ու դաս, գիրք ու գրականություն։ Մուշեղ Իշխանը մեր մեծագույն բանաստեղծներից մեկն էր և նրան բաժին հասավ գրական ծանրագույն ճակատագիր։ Եթե մենք Վահան Թեքյանի պարագան մի քիչ քննենք իբրև արևմտահայ գրականության դասական շրջանի մոհիկանը, վերապրող գրողը, մի բանաստեղծ, որը գետնից գրեթե ընկած վիճակում վերցրեց փյուրքահայ բանաստեղծության դրոշը, ապա կարող ենք լիաբերան հայտարարել, որ Մուշեղ Իշխանը սփյուռքահայ գրականության առաջին հիմնավոր բանաստեղծն է։ Եվ առաջնությունը արդեն որակական իմաստներով նա պահեց ու պահպանեց մինչև իր կյանքի վերջը, մինչև 90-ականների սկիզբը։ Մուշեղ Իշխանի ճեմարանական ընկերներից մեկը միառիթով ասել է. ճեմարանի առաջին շրջանավարտները գրեթե առանց բացառության ցեղասպանութենե վերապրողներ էին, և իրենց ընտանեկան մտնոլորտը հագեցած էր թուրքի գործած չարիքներու հավատամքներով։ Լևոն Շանթն ու Նիկոլ Աղբալյանը, ինչպես նաև գործակից ու գաղափարակից ուսուցիչները, մղեցին մեզ լալ հայ դատի զինվորներ, ֆետայիներ։ Աշխարհիկ այդ սուրբերուն շրջանավարտները ուխտեցին ծառայել ժողովրդին և հետապնդել հայ դատը։ Պահեցին իրենց խոստումը։ Ամենեն ավելի այդ ուխտավորներեն Մուշեղ Իշխանը եղավ հայ լեզվի ու գրականության սիրահարն ու օժտվածը, արժանացավ բոլորիս գուրգունանքին ու քաջալերանքին։ Մեկ կիրկը գարտացի, առաջին կիրկը, դուներու երկը խորակրով։ Դուներու երկի մեջ բանաստեղծությունը անցավ ցերկս, գգարտամգոր, աչքս զարգավ, ուրեմն նոր շինվող դունը խորակրով։ Այս բանաստեղծությունը շատ սիրեցի։ Ուրեմն այս բանաստեղծությունը սիրելիս վերջը նոր են ուշականին կով կացի։ Կացի բարոնը ասի, որ Մուշեղ Իշխանը անունով բանաստեղծի մը հանդիպեցա, իր աշակերտը եղերը, հետո իմացա։ Մուշեղ Իշխանը կիրկ մը ունի ադ գարտայգոր, մեջ բանաստեղծություններ կա, շատ սիրեցի։ Հայ մամիկին աղոտ կգա, դուներու երբանը կա, ուրեմն հայ լեզուն դունն է հայուն, և նոր շինվող դունը։ Գարտանա իմը սավ, գարտացի, բավական երկար բանաստեղծությունն էր։ Ասիկա իրավ բանաստեղծություն է, դղաս սավ, ինքը առավ գարտաց, նայ սավ։ Եթե այս բանաստեղծության որակով 5 հատ բանաստեղծություն գտնած ինձի, վաղ ես այս մարդը Մուշեղ Իշխանը իրավ բանաստեղծ կհայտարարեմ։ Այնքան դպավորված է։ Երկչոտ, երազուն և ինքնամփոփ պատանություն անցուցի դպրոցական գրասեղաններու վրա։ Շատ կանուխեն սիրող խռովիչ ներկայությունը զգացած եմ օրերուս գնացքին մեջ, հարաճուն ծարավի մը պես, որ հագեցում չստացավ։ Քիչ էր ինձի չափ սիրտ մաշեցուցած են սիրո որոնումին համար։ Ճշմարտության դեմ մեղանչատ չեմ ըլար, եթե ասեմ, թե սիրային հոգի ապրումներու նույնքան ժամանակ տրամադրած եմ, որքան դասերուս, խաղերուս և գրքերուս։
Իմ բոլոր զբաղումներս թաթախված են սիրող խլրտուն եւ անորոշ զգացումով, ինչպես բնությունը դիեզերքի անտեսանելի ճառագայթներով։ Ամբողջ էությունս կարոտի կանչ ներկարծես։ Սիրո հեվասպար սպասում։ Որպես շատ հաջելի մարդ, խորքի մեջ մարդկային ունայնությունների ուրա խնդացող, հիմնականի մեջ ասկային մարդ, իր քաղաքական հավատամքներուն խորաբես հավատացող մարդ, պամը աս վերջին մանավան դիսկը դբավորեր, որովհետև գիտեք արվեստի մարդը, քրական մարդը առասարակ ըմպոստ կլա, գարկն պաներ չընտունիր, ինքը նույնիսկ այն բարականերուն, երբ Պանի Մահամացան չլար իր ընկերներուն, իր գուսակցության որոշումներուն, բայց ամեն բարակայի գհետևեր այդ որոշումներուն, իսկապես գարկաբահ և հավատավոր մարդեր իպր այդ Մուշեղ Իշխան։ Մուշեղ Իշխանի բանաստեղծական առաջին ժողովածուն լույս տեսավ 1936-ին Բեյրութում և աժանացավ ընթերցողների բարձր գնահատականին։ Ավելի ուշ արդեն տարիների վաստակ ունեցող գրողը իր արժանի տեղը գտավ Սփյուռքի գրականության մեծերի կողքին, դառնալով արևմտահայ բանաստեղծության ճշմարիտ ժառանգորդն ու շարունակողը, հայ դպրության նոր մշակը, նվիրվելով հայ գրականության ու դպրությանը, հայրենի հողից, հարազատ մորից հեռու ու հայրական տունը կորցրած բանաստեղծը հայ լեզուն գտավ որպես փրկության հույս։ Հայ լեզուն, տունն է հայուն աշխարհի շորս ծագում, ուր կմտնի ամեն հայ իբրև տանտեր հարազատ, կստանա սեր ու սնունդ, սրտի հպարտություն, որ բորյանեն ու բուքեն հոն կմնա միշտ ազատ։ Սկսած եմ գրել 16-17 տարեկանիս։ Առաջին բանաստեղծությունը տպված է 1932-ին հայրենիք ամսագրին մեջ, եթե նկատի չառնեք պատանեկան նախաձեռնությամբ կատարված այլ հրատարակություններ։ Այդ թվականին վեր ուսուցչական պաշտոնիս հետ միասնաբար հավատարիմ մնացած եմ գրողի կոչումիս, քանի մը տարի անգամ մը հրատարակելով բանաստեղծության կամ արձակ գործերու նվիրված հատորներ։ Մուշեղ Իշխանն իր գործերած մանկության ցավի մխիթարությունը գտավ բանաստեղծության մեջ, ողոքեց, պահանջեց, հուզվեց և հուզեց, սակայն երբեք չանիցեց իր ճակատագիրը, չկործրեց հավատը ապագայի նկատմամբ։ Գրողին վերջապես հնարավորություն տրվեց այցելել Հայաստան, սակայն այդ կարճատև այցի ընթացքում անբարենպաստ դեղանակի պատճառով Մուշեղ Իշխանն այդպես էլ չկարողացավ տեսնել Արարատ դեռը և վերադարձին գրեց. «Ես մասիսը չտեսա սրտարուճ բանաստեղծությունը. Ես Շարավիղ Հայկազյանց հայուժպիտ հայուլաց, մայսած որդի հարազատ ես մասիսը չտեսա, իր կարոտով տոչորուն և իր կանչով արբեցած ես մասիսը չտեսա, ինչպես աչկերս փակեմ, երբ որ ով մահ զիս կանչես, ես մասիսը չտեսա»։ Մուշեղ Իշխանը մեծատարով հանճար էր, մեծամեծներից մեկն էր նա։ Եվ ես պիտի ասեմ, որ Մուշեղ Իշխանին Հայաստան աշխարհում մեր մտավորականները շատ-շատ էին սիրում, բայց այնպիսի պայմաններ էին, որ չէր թույլատրվում եթեր արտասանենք։ Եվ ես համարձակություն ունեցա, որ պիտի արտասանեմ Մուշեղ Իշխան։ Մուշեղ Իշխանը միշտ բարեկամ էր մեզի, միշտ Պակինի աշխատագետ էր, ես Կովագերտայի, ինքը մի խմբակրություն կար, ազնիվ մարդ մը, ընդիր հոգի մը, սրամիտ վերջին ծայր և բարի վերջին ծայր։ Անգարելի է մտածեմ, որ Մենիշխանը իբրև մարդ, որևէ մեկուն օր մը չարություն մտածածլա կամ չարություն չար բան մսածալը չար բան մը, անգարելի բանի։ Եվ իր մեզակույն հատկանիշը, քանի մը բաներ փորձեց այս մարդը, վեբ գրեց, բադնված գրեց, թադերկություն գրեց,
թադերկություն գրեց, բայց ես կգարձեմ, թե իր գետրոնական բանը արժեքը, ասենք, առանցքային արժեքը Պանաստեզն է, մինչև վերջ Պանաստեզ մնաց այս մարդ։ Հետագայում Ուշեղ Իշխանն իր ստեղծագործություններում ներկայացրեց կյանքի բազմազանությունը, ծիծաղն ու դույսը, արտասուքն ու ժպիտը, հրճվանքն ու հառաչը։ Փորձեց հասկանալ տարօրինակ մարդ արարածին, իր տրտունջ բողոքի մեջ դրսևորելով մարդկության հանդեպ ունեցած իր ցավն ու սերը, իր հուզումն ու զայրույթը։ Գրողի ստեղծագործությունները, որոնք 1968-ին ներկայացվեցին Տառապանք խորագրի ներքո, մարդկային ծանր ճակատագրերի փոքրիկ պատմություններից ծնված խոհեր էին, որոնք հետագայում պետք է դառնային սրտաբուխ երգեր։ Սիրտս Կարյունի աշխարհի ցավով եւ անդեղոքիս։ Սիրտս Կարյունի աշխարհի ցավով, որքան տառապանք Աստված իմ շորստից, կյանքի դաշտերից փոչող ամեն հող, առաջ ու կսկից դզարնե դեմքից։ Ինքն էլ այսպես բացարի խառնվածքի դեր մարդ մներ, քրող էր, քրակետ, բանաստեղծ, ուրեմն բոլորս գիտեինք, որ մեր ուսուցիչը նաև հանրային կյանքի մեջ ներգայություն ունեցող մարդ է, որ քիրքերու հեղինակ է, որ իր գործերը կգարտացվին, իր գործերը զանազան հանցիստներում ընթացքին, գարդասանվին, խոսվին, բայց ընդհանրապես բանով իր բարձությամբ շատ այսպես փնորոշ նկարակրի դեր մարդն էր, միշտ զվարթախոս, միշտ պատրաստ աշակերտներուն օգտագարելալու, եւ օրինակ համար ես չեմ հանդիպած, չեմ հիշեր, որ Մուշեղ Իշխանը որևէ ժամանակ փարգացած լա, նեղացած լա, միշտ հանդուրժող բաներ ուսուցիչ էր, եւ իր բահերը իրապես բանի մեջ, իրեն այդ հաղորդակցելու համար պամեջ ստեղծված կարծես բացարիք, ուրեմն հաջելի բահեր էինք։ Առեղծված մչե կյանքս, ոչ ալ արտակարգ դեպքերու հաջորդականությունը, ընդհակառակն ապրած է միշտ տիպար պաշտոնյայի նախասահմանված ճակատագիրը, նույն սեղանին առջև, նույն թուղթերուն վրա հակած և նույն աշխատանքին անձնատուր։ Առեղծվածը պարզունակ արտաքինից տակ թաքնված հոգիս է, որ մինչև այսօր չի կրնար իրականությունը զանազանել երազեն և ընդունել իր ստացած վերքերուն վավերականությունը։ Ընդհանուր առմամբ Մուշեղ Իշխան գրնամ ասել, որ շատ սկայուն անցեր և ամեն ինչ գարներ, գրնար չիտալ կեզի ամիջավես, բայց վերջը անպայման կդրսևոր էր։ Ուրիշ հարց նաև, հարցերը միշտ կդիտեր մարդկային ակնոցով, այսինքն գարներ հարցով եմ եք հարց, որ գար, և կփնտրեր անում էչ մարդկանությունը, իսկ անհատներում էչ կփնտրեր մարդը, այլ այդիկա դպավորություն էր Ջեմարանի Լևոն Շանթեն դպավորված էր այդ մտածելացևերը, թե ոչ գյանքը իրեն այդպես թրզած էր, չեմ գիտեր, որովհետև իր ունեցած գյանքը գրնար իրեն ավելի թաժան և ավելի, որովհետև դժվար գյանքը ունեցած էր, ավելի դժվար նկարագրով մեկը գրնարներ, բայց իսկ այդպես չէր եղած, ճիշտ հակառակներ, անուշ մարդ էր։ Սփյուռքահայության ճակատագրի նկատմամբ Մուշեղ Իշխանի տագնապները դրամատուրգիական ժանրում կերպավորում ստացան, ինչպես Կիլիկյո արքան, այնպես էլ Մեռնիլը որքան դժվար է Պարուհիր Հայկազն և Մովսես Խորենացի թատերգություններում։ Մուշեղ Իշխանի գրական վաստակը ամփոփվում է բանաստեղծական 8 ժողովածուներով, արձակ ու դրամատիկական երկերի 7 գրքերով, հայ գրականության դասագրքի 3 հատորներով և բազմաթիվ գրականագիտական հոդվածներով։ Խաղաղ էր նրա գրիչը, բայց եվ Մուշեղ Իշխանը գրական ասպարեզում բերեց իր մտքի փոթորիկը այդ խաղաղ տողերում, ներքին դաշնության հասնելու ճանապարհին, փորձելով ճշտել պատմության և ժողովրդի տեղը, սիրո ու գեղեցիկի, կյանքի փիլիսոփայության և մահվան խորհուրդները։ Մուշեղ Իշխան գեղեցիկի բաշտամունք ուներ, և ամեն անգամ, որ գեղեցիկ իր կամ գեղեցիկ անց, մանավան գեղեցիկ գինդեսներ, հակառակն օր, որ ուրեմն իր մոտեցումները բոլորովին բաժանական էին Մուշեղ Իշխանին,
ինք իսկապես երկրպագուի նման արդարություններ ունենար եւ հաջույքը իր դեմքի մեջ կերևեր, նույնիսկ իր հիվանդության ընթացքին։ Չէ, լավ գիշեմ, ինքը հաջախ սրդի դակնաբանտուց հաջախ կսեմ, որովհետեւ սովորություն դարձածեր մեզի համար գադագինյութ կտարնար, թե հաջորդը երբ է, երբ պիտանին կեզ եւ այլն, եւ ադիկա այդ օրը չէր ուշանար, գտնեինք զինք ինքնաշարժի մեջ սրդի դակնաբով, եւ այդ ցավերում մեջ ուրեմն եսեր արդյոք այդ հիվանդաբանուին հոմբիդիլանորեն եւ այլն, ուրեմն այդպիսի արդարություններ ունենար, ինքը խնդալ չէր գրնար, ինքը ցավերում մեջ էր, բայց մենք կխնդայինք հակառակ իր այդ վիճակին եւ մեր մտահոգության, որ ունենք միշտ ամեն անգամ, երբ զինք հիվանդանոց կհասցնենք։ Մուշեղ Իշխանին բավականին դիպուկ բնորոշել է Արմեն Սևանը, գրելով. Մուշեղ Իշխանի բանաստեղծության գլխավոր առանցքը եւ տիրող գիծը գրնան գսել անվերապահորեն սիրո զգացումն է, ոչ մասնակի, այլ համայնական։ Համապարփակ սիրո զգացումը, որ կբրեղանա ու կշղարցակի բազմաթիվ եւ բազմապիսի երեսներով։ Բնության հրաշազան մթնոլորտին մեջ է, որ զգացումներու երակը կբացվի ու կլայնանա։ Մուշեղ Իշխանի աչքը սևեռիլ գիտե, գիտե տեսնել, ինչ որ շատերուն համար աննշմար է բնության մեջ։ Այդ պատճառով էլ բնությունը նկարագրած ատեն միշտ նոր է։ Հոգչե թե ասածը լա պարզ ձևով, բայց միշտ թարմ շունչով եւ անտիպ նմանություններով, որով սովորական պատկերն իսկ կերևա նոր գույնով եւ զգեստավորումով։ Մուշեղ Իշխան երազող հոգի մնա։ Անոր քերթվածները բարուրված են գրեթե միշտ երազին կապույտ քողով, խորհրդավորության անշոշափելիին շղարշով։ Հայկական մշակույթով հայությամբ լեցուն սիրտմոներ եւ ամեն ինչ զինք կդակտավիցներ, ինչ որ հայության հետ կապ ուներ զինք կդակտավիցներ, ինքը իր ջամփով կներգայացներ այդ հարցերը եւ իր վերջին հրատարակությունները, որ համասկայինի միջոցով կատարեցինք եւ միասնապար կորձակցեցա այնատենես հետ, գսկայր, որ քաղուտի անցած մանավստավորապար արևմտյան Բեյրութի մեջ այդ հայության սկացածները ինքը կտրսևորեր իր քրություններն ներս։ Խորունգ է, շատ խորունգ է, շատ խորունգ մարդ էր, չարդայդվող, ընդհանրապես ցանկի մեջ, ընկերական շրջանակներում մեջ Մուշե Իշխանը ումուր ունեցող մարդ էր, ամեն ինչի վրա գնայր այսպես ժպիտով, լավատեսությամբ, այդ գարձեմ, որ իր բնավորության, բնության մաս կգազմեր, բայց միևնույն ժամանակ ուրիշ բան կծածկեր, ներքին դարաբանք, ներքին խլրդումներ ծածկելու համար էր արդակին այդ ժպդերեսությունը։ Մինչև երբ մերագիներն ու պարտեզները ոտքի կոխան պիտի դառնան թշնամի կրակներու ներքև, մինչև երբ գաղթական պիտի մնանք օտարներին ծառա, օտարին գերի, բավ է, որքան թափառեցանք հեռավոր ափերու վրա, անտունը անկայան, հոն, լեռներն անդին, ծովերն անդին, նվիրական հայրենիք մունինք, որ մեզ կկանչե, չեք լսեր անոր ձայնը, միթե այդքան խուլ է ձեր հոգին, որ փակ կմնա մեր լքված, մեր ворփացած հողերեն բարձրացող աղաղակին արչև, արիացեք, դյուցազնացեք, եղեք հայկազյան փառապան ցեղին արժանավոր ժառանգորդներ։ Սյուտյունը շատ կսիրեր, եւ ինձ ասաց էր, որ նորայր երբ մահանամ, երկրորդ անգամ երբ կամ աշխարհ, Տարսյալ ուսիչ պիտելամ։ Ուղագի իր մեջը այդ ասպարեզը զինք շատ բան գսեր։ Մուշեղ Իշխանը ուներ կյանքի խոր ճանաչողություն եւ խաղաղ էր վերաբերում բարին ու չարին, նաեւ իր անձնական կյանքում սրա հարցում կասկածանք չկա։ Եվ այս դեպքում շրջելով նրա խոսքը կարելի ասել՝ Մուշեղ Իշխան բանաստեղծի գրողի մեռնիլը ոչ թե որքան դժվար է, այլ անհնար է մեր գրականության պատմության մեջ։ Բանաստեղծ, արձակագիր, դրամատուրգ, քննադատ, հրապարակախոս ու մանկավարժ, նվիրյալ դաշնակցական, ահա Մուշեղ Իշխանի կոչումները։ Ինքը, բանաստեղծը, մարդ արարածի ամենամեծ կոչումը մարդ լինելն էր համարում,
գրողն իր մահկանացուն կնքեց 1990 թվականին Բեյրութում, մինչև կյանքի վերջին օրը հավատարիմ մնալով իր սկզբունքներին։ Մինչև կյանքի վերջին օրը նա գրեց, ապրեց մարդկությանը հուզող խնդիրներով, դասերան մտավ և իր մաքրամաքուր հայերենով գիր ու գրականություն սովորեցրեց հայ աշակերտներին, իսկ կյանքի վերջում մեծ հայը, ուշեղ իշխանը պետք է ասեր. Երբեմն ինձ կթվի, թե սած եմ ամեն բան, ալսելիք չմնաց, եւ թե կրնամ ես մեկնիլ դեպի գալիքը մահվան, պարտքս լրիվ կատարած, ես դեռ գանձ եմ անսպար, ես դեռ հանք եմ անծանոթ, արեգակի լույսին տակ, ինչպես տանիմ ինձի հետ այսքան պայծառ առավոտ, անդունդներուն անհատակ։ Տարօրինակ, տարօրինակ մարդ արարած, մամի լույսով խավարի մեջ համատարած, կհալածես դու տեսիլքներ արևավար, կխարխապես և խավարին չես հավատար, արցունքների մի գամացին խորին դմույն, գիտես նայել արշալույսի ճաճանչների, սեքի խողի տակ հուսալից դու սիրահար, կտարապես և վշտերի չես համատար, վզից շախտար և թևերից ծանր կապար, դու կպործես արձիվներին վայել չախրան, և այս կյանքի մեծ բանտի մեջ բազմակամար, դու կխեղտվես շխտաներին չես հավատար։